Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը Հայրը, Որդին, Սուրբ Հոգին, ամեն։ Մեր Տեր և Փրկիչ Հիսուս Քրիստոսը խոստացել է մեզ, որ ինքը մեր հետ է մինչև աշխարհի վերջը։ Դրա համար Սուրբ Հոգին ուղարկեց, և եթե մենք ցանկանում ենք, ուզում ենք լսել Աստծո ձայնը, Աստված միշտ խոսում է մեր սրտերի հետ, տարբեր ձևերով, տարբեր հնարավորություններով, ամեն մեկից ճանաչելով, այնպես ինչպես որ մենք կանք, մեր էությունը հասկանալով, մեր իրավիճակներին լավ տեղյակ լինելով, պատասխանում է մեզ դրան համապատասխան։ Ինձ հետ Տեր Աստվածը միշտ խոսել է, ոչ միշտ, բայց համարյա միշտ խոսել է Աստծո խոսքի միջոցով, այս Աստվածաշնչի միջոցով։ Վերջերս մի բան էի մտածում, մի բան էի որոշել անել, բայց չգիտեի Աստծուցա թե չէ, եւ աղոթք էի անում, ասում էի Տեր Աստված, խնդրում եմ ինձ հասկացրու, արդյոք անեմ դա թե չէ, այդ իմ մտքի եղածը, եւ մտածում էի, որ ընդհանրապես ոնց որ Տեր Աստվածը միշտ Աստծո խոսքով ինձ հետ խոսում է, այս անգամ էլ կխոսա, բայց այս անգամ որոշեց Տերը ուրիշ ձևով խոսել հետս։ Պարսկաստանում մի եղբայր ունենք, արդին եղբայր, ինքը այսպես երկու թե երեք կամ չորս րոպե անոց YouTube-ով ինձ բան էր գրել հեռախոսից, ես էլ ձեզ ուզում եմ խոստովանել, որ 5-ից 6-ից 10 րոպեից ավել ինքը մի բան ալնում, ընդհանրապես ես չեմ նայում, չգիտեմ ինչի ներ չունեմ թե ինչ, չգիտեմ, չեմ նայում այդ ավել բաները, տեսա որ 3-4 րոպե է, ասել եմ միացնեմ լսեմ, միացեցի, եղբայրը Սուրբ Հոգու մասին էր խոսում, և խոսում էր Աստծո խոսքից հատվածներ բերելով, այդպես շատ կարճ 2-3 րոպե, և այդտեղ ես ստացա իմ հարցի պատասխանը Աստծուց, և փառք տվեցի Աստծուն, որ Տերը այս անգամ որոշեց եղբոր միջոցով խոսի, և այսպես ուզեմ ասեմ, որ Աստված խոսում է մեզ հետ, եթե մենք ուշադիր լինենք։ Հիմա այս ինչ ասածս, ուշադիր լսեք, միգուցե Աստված ձեզ հետ խոսի այսօր այս խոսքի միջոցով, որ հիմա պիտի կարդանք, չնայած շատ հայտնի հատվածը բոլորիս։ Պետք է կարդանք Մաթեոսի ավետարանի 5-րդ գլխից, և բազմությունը տեսնելով նա լեռը բարձրացավ, և երբ նստեց այնտեղ, աշակերտները եկան նրա մոտ։ Եվ իր բերանը բացելով սովորեցնում էր նրանց և ասում։ Այստեղ մենք կարդալու ենք այս 9 երանիները, և սա մի ճանապարհ է մեր հողեղեն մարդուն, որի մեջ Աստված իր հոգին ա դրել, ճանապարհ դեպի երկինք, ինչպես 9 դասկա հրեշտակների, որոնք մոտենում են այս հերթականությամբ ավելի ու ավելի, այդ դասերի էությունում է անցա, որ ամեն դասը ավելի մոտիկա Աստծուն գտնվում։ Այո, այդպես էլ 9 երանելիներով ասկսում Տերը իր արքայության ավետարանը, արքայության ավետարանի քարոզը, որպիսի սա մի այսպիսի աստիճան, ոչ տեսանելի աստիճան լինի մեզ համար, երկնքի արքայություն, արքայությանը մոտենալու, Աստծոն ավելի մոտենալու, ավելի հրեշտակների նման լինելու, ինչպես ինքն էլ ասեց իր խոսքի մեջ, որ երկնքում տղամարդկին չի լինելու, բոլորը հրեշտակների պես են լինելու, ոչ թե հրեշտակ ենք լինելու, այլ հրեշտակի պես, ավելի լավ, քան հրեշտակները, բայց այդպես բացատրեց Տերը։ Ուրեմն տեսնում ենք, որ լեռը բարձրացավ Հիսուսը, նա պետք է մի նոր կտակարանի սկիզբ ներ, նոր ուխտի սկիզբ ներ, ինչպես հին ուխտը կնքվեց լեռան վրա, երբ որ Մովսեսը բարձրացավ լեռը և այնտեղ հանդիպեց Աստծուն, ահա այդպես էլ Հիսուսը բարձրացավ լեռը, և մարդիկ, ովքեր ուզում էին հանդիպել Աստծուն, բարձրացան լեռը, և տեսնում ենք, որ լեռան վրա ուրեմն Հիսուսը սկսեց իր քարոզը։ Եվ ահա Եսայի մարգարեության ժամանակ, Եսայի մարգարեն ինքը անձամբ մի դպրոց էր ստեղծել,
հոգևոր դպրոց է ստեղծել եւ այդ հոգևոր դպրոցի աշակերտները կոչվում էին Յահվեի աղքատներ, Աստծո աղքատներ, որ նրանք սպասում էին Աստծո թագավորության գալստին։ Եվ այս դպրոցը, այս հոգևոր շարժումը մինչև Քրիստոսը ուրեմն շարունակվում էր եւ մարդիկ սպասում էին Մեսիայի գալուստին, սպասում էին Աստծո գալուստին։ Աշակերտները եկան նրա մոտ եւ իր բերանը բացելով սովորեցնում էր նրանց եւ ասում. Մեր հայրերը, եկեղեցու հայրերը այս հատվածը մեկնելուց ասում են, որ Հիսուսը սովորեցնում էր իր կյանքի օրինակով, իր շարժու ձևով, իր ամեն ինչով։ Այստեղ կարդում ենք, որ Հիսուսը սովորեցնում էր նաև խոսքով։ Եվ ահա տեսնում ենք, որ մենք էլ օրինակ վերցնելով մեր տիրոջից, պետք է մեր ամբողջ կյանքը ցույց տա, որ մենք Քրիստոսինն ենք, եւ այդ ժամանակ մեր խոսքը շատ ավելի ազդեցիկ կլինի, որովհետև այս քարոզի վերջում հիշում եք, երբ որ քարոզը վերջացրեց, տպիրները հավաքված ժողովուրդը ասում էր, որ սա մի ուրիշ ձևի է սովորեցնում, սրա խոսքի մեջ զորություն կա, իշխանություն կա, այնպես չի, ինչպես որ տպիրները փարիսեցիներն են սովորացնում, որովհետև այդ խոսքը հենց այնպես չէր։ Լուկաս ավետարանիչը Գործ կառաքելոցում Թեոփիլոսին գրած այդ նամակում ասում է, որ Տեր Հիսուսը, հիմա ես քեզ գրեցի այն ավետարանում, ինչ որ Հիսուսը արեց եւ հետ եւ սովորեցրեց, ահա տեսնում ենք, որ Քրիստոսը սկզբից անում էր, հետո նոր սովորացնում էր։ Այսօր սովորեցնողներ շատ կան եւ կատարվում է Աստծո ասածը, որ աշխարհի վերջում նշաններից մեկը նա է լինելու, որ ավետարանը շատ է քարոզվելու։ Այսօր հեռուստացույցով, ինտերնետով, ով հեռախոս ունի, ինտերնետ ունի, մի բան այնպես ավետարանից կարդում է, ըստ իրա խելքի մեկ ճիշտ, մեկ սխալ, մեկ նոմա, եւ այսպես դնում են ավետարանը, եւ ավետարանի քարոզը շատ-շատ է տարածված։ Բայց տեսնում ենք, որ նշաններից մեկն էլ նա է լինելու, երբ որ Քրիստոսը գա, քիչ հավատ է գտնելու կամ հավատ համարյա չի լինելու երկրի վրա։ Այսինքն ավետարանի քարոզության շատությունը դեռ ոչինչ չի նշանակում, մարդիկ պետք է ընդունեն ավետարանը, պետք է, եւ այդ քարոզողները պետք է ավետարանի համապատասխան ապրեն, որպեսզի իրանց խոսքը զորություն ունենա, ազդեցություն ունենա։ Ճարտար խոսքերով կարելի է ամեն ինչ խոսել, բայց այդ ազդեցությունը հոգևոր ազդեցություն չի լինի, այնպիսի ազդեցություն չի լինի, ինչպես որ Տեր Աստվածն է ուզում։ Մենք իսկ որպեսի ճիշտ քարոզենք ավետարանը, մենք պետք է լավ իմանանք ավետարանը, թե հին ուխտը, թե նոր ուխտը, որտեղ մենք մեկ գիրք ունենք, որ կոչվում է Աստվածաշունչ, եւ այ երկուսն էլ շատ կարեւոր են, բայց այստեղ ավելի կարեւոր մի բան կա, որ հին ուխտը կարդալուց պետք է կարդանք նոր ուխտի լույսի ներքո, Քրիստոսի տեսանկյունից, որովհետեւ Փարիսեցիներն էլ շատ լավ գիտեին հին ուխտը, բայց Քրիստոսի մեկնությունը չընդունեցին, Քրիստոսի տեսանկյունը չընդունեցին Հիսուսի, եւ մերժեցին իրեն եւ խաչեցին իրեն, գիտեք։ Մենք պետք է ուրեմն Քրիստոսի լույսով, նոր ուխտի լույսով կարդանք հին ուխտը, թե չէ Փարիսեցիների նման տարօրինակ եզրահանգումների կանենք, եզրահանգումների կգանք։ Նա իր բերանը բացելով սովորեցնում էր նրանց եւ ասում. Աշակերտները եկան նրա մոտ, նա իր բերանը բացելով սովորեցնում էր նրանց եւ ասում. Եթե մենք ուզում ենք Քրիստոսի աշակերտը լինել կամ մնալ Քրիստոսի աշակերտ, պետք է նայենք, ինչ է սովորեցնում մեզ Տեր Հիսուս Քրիստոսը. Երանի հոգով աղքատներին, որովհետեւ նրանցն է երկնքի թագավորությունը։ Ահա թագավորության քարոզը սկսում է Երանիներով Տեր Աստվածը, Երանի հոգով աղքատներին։ Երանիով է սկսում նաև սաղմոսների գիրքը, որովհետև ահա շատ կարևոր է սա, որովհետև մարդու
նպատակը այս երանին երջանկությանը հասնելն է, եւ Տեր Աստվածը մեզ ցույց է տալիս մի կարճ ճանապարհ երջանկության, եւ այդ ճանապարհը երկնային ճանապարհ է։ Երկրի վրա մարդիկ միգուցե կամահարեն այս ճանապարհը եւ կամահարում են, բայց մենք որպես քրիստոնյաներ, եթե մենք Քրիստոսի աշակերտներն ենք, պետք է շատ ուրախալի լսենք, ինչ ասում Տերը մեզ։ Երանի հոգով աղքատներին, որովհետև նրանցն է երկնքի թագավորությունը։ Ես ձեզ ասեցի արդեն, որ Եսայի մարգարեության ժամանակվանից այս քարոզը լսողները հասկանում էին, ինչի մասին է խոսքը։ Սրանք այն մարդիկ էին, հոգով աղքատները, որոնք սպասում էին Քրիստոսի գալուստին, Մեսիայի գալուստին։ Եսայի 61:1. Տեր Աստծո հոգին ինձ վրա է, որովհետև Տերը օծել է ինձ հեզերին ավետարանը քարոզելու։ Այստեղ չգիտեմ ինչ են հեզ գրել, բնագրում աղքատներին է գրած, աղքատներին ավետարանը քարոզելու։ Նա ինձ ուղարկեց կոտրած սիրտ ունեցողներին բժշկելու, գերիներին ազատություն ու կապյալներին բանտի բացվելը հայտարարելու։ Ահա, աղքատներին ավետարանը քարոզելու։ Այս նույն հատվածը կարդում է սինագոգում, եթե հիշում եք, երբ որ Եսայի մարգարեի գիրքը տալիս են Քրիստոսին, նա սինագոգում կարդում է այդ հատվածը, որ Տիրոջ հոգին ինձ վրա է, ես եկել եմ աղքատներին ավետարանը քարոզելու։ Ահա, աղքատները առաջին հերթին մենք պետք է հասկանանք, որ Իսրայելը որպես Աստծո ժողովուրդ հասկանում էր աղքատները Աստծո աղքատներ, եւ սա կապ չուներ գրպանում եղած փողի հետ, սա կապ ուներ սպասում են Մեսիային, թե ոչ, աղքատները սրանք էին։ Բայց իհարկե ուրիշ մեկնություններ էլ կան, որտեղ Աստծո խոսքը բազմաշերտ եւ շատ խորն է, եւ ցանկացած մեկնություն, որ չի հակասում Աստծո խոսքին եւ Աստծո առաքելական դավանանքին եւ վարդապետությանը, ընդունելի է մեզ համար, եւ երկրորդ այս մեկնությունը պետք է մեզ օգտակար լինի, որպեսզի քրիստոնեական կյանքը ավելի լավ ապրենք։ Այսինքն ցանկացած մեկնություն, որ մենք կարող ենք կարդալ եւ մեր մտքին գա կամ ուրիշ տեղից կարդալ, բան, եւ պետք է տեսնենք, եթե հանկարծ չի հակասում առաքելական դավանանքին եւ վարդապետությանը, եւ օգնում է մեզ ավելի խորը քրիստոնյաներ լինել, ընդունելի է մեզ համար։ Ազատ է Աստծո հոգին, ազատություն է տալիս մեզ այս հարցում, բայց կրկին, որպեսզի տեսնենք հակասում է թե չէ, պետք է լավ իմանանք առաքելական դավանությունն ու վարդապետությունը, եւ լավ պետք է իմանանք Աստված ինչ է ուզում, ինչպեսին է ուզում, որ մենք լինենք, որպեսզի տեսնենք հակասում է արդյոք թե ոչ։ Ահա, ասում են, որ աղքատներ նշանակում են նաեւ այն մարդիկ, որոնք կարիք ունեն, Աստծո կարիք ունեն, հոգու կարիք ունեն, այսինքն այս երկրի վրա ավելի շատ հոգևոր բաների մասին են մտածում, քան երկրավոր բաները, իրանց տենչը, իրանց ձգտումը, ուրեմն հոգևոր բաներն է։ Եթե մենք այսպիսի մարդիկ ենք կամ ուզում ենք այսպիսի լինեն, լինել, հոգևորը առաջնահերթություն լինի մեզ համար, մենք հոգու կարիք ունենանք, Աստծո հոգու կարիք ունենանք, հոգևոր բաների, օրհնությունների կարիք ունենանք, քան թե ֆիզիկական, երանի մեզ, ասում է Աստծո խոսքը։ Մեկ էլ մեկնում այս հատվածը նաև այնպես, որ աղքատ ամեն տեսակի մեղքերից, պիղծ բաներից, եթե մեր սիրտը մենք մաքրենք, աղքատացնենք ամեն տեսակի, այսպես, հոգևոր հիվանդություններից, մեղքերից, ոչ ասում ոչ հաճելի բաներից, երանի մեզ, եթե մենք մեր սիրտը այսպես աղքատացնենք։ Տեսնում եք, տարբեր տեսանկյուններն են, բայց իմաստը մեկն է, որ մենք ձգտենք Աստծո ուզած կյանքը ապրել, մենք տեսնենք մեր ոչնչությունը, մեր աղքատությունը Աստծո հետ համեմատ, եւ այսպես ձգտենք։ Ճիշտն ասած, ես այսօր այս մեկնությունները շատ են, մենք 3-4 քարոզ որ անենք, չենք վերջացնի։ Ես այսօր ավելի շատ ուզում էի մենք կենտրոնանայինք այս երանների հետ կապված Հիսուսի վրա։ Արդյոք Հիսուսը, որ սովորացնում էր, մենք գիտենք, որ ինչ որ սովորացնում էր, նա ինքը ապրում էր, բայց արդյոք այս երանները վերաբերվում են Հիսուսին, թե ոչ։ Որովհետև շատ ենք լսել թե անհավատներից, թե ցավոք սրտի նույնիսկ քրիստոնյաներից, որ Հիսուսին ինչ կար, որ ինքը Աստված էր, աստուորդ էր, ինչ ուզում անում էր, իր զորությունն էր, բան մենք ոնց ապրենք այս կյանքը, բան։ Ուրեմն սա սխալ մոտեցում է, որտեղ Տեր Աստվածը, Հիսուս Քրիստոսը որպես Աստված չէր ավետարանը ապրում, պատվիրանը կատարում, նա կատարում էր որպես կատարյալ մարդ։ Մենք միշտ մոռանում ենք, որ Հիսուսը կատարյալ մարդ էր նաև,
իր աստվածությունը կար, չէր պակասել, բայց նա կատարյալ մարդ էր եւ ավետարանը Աստծո խոսքը, Աստծո պատվիրանը պահում էր որպես կատարյալ մարդ եւ որպես կատարյալ մարդ տեսնենք Հիսուսը աղքատ էր, թե ոչ, որովհետեւ այո, կարող ենք ասել իրան ինչ կա, Հիսուսն է էլի, թող խոսա, մենք բա ոնց երանի տանք աղքատներին։ Բ Կորինթացիներին 8:9, որովհետև դուք գիտեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը, նա որ հարուստ էր, աղքատացավ ձեզ համար, որ դուք նրա աղքատանալով հարստանաք։ Տեսնում եք, Հիսուսը մինչև ասելով երանի աղքատներին ինքը արդեն աղքատացել էր մեզ համար, Աստծուն հավասար լինելը հափշտակություն չէր համարել եւ եկել էր մեր փրկության համար, աղքատացել էր, ուրեմն նա կարող էր ամբողջ իշխանությամբ ասել երանի աղքատներին։ Ուզում եք մի հատ էլ կարդամ, ժողովուրդ ջան, որովհետև դուք գիտեք մեր Տեր Հիսուս Քրիստոսի շնորը, թե նա որ հարուստ էր, աղքատացավ ձեզ համար, որ դուք նրա աղքատանալով հարստանաք։ Ֆիլիպեցիներին ուղված թղթից են մեկ հատված կկարդամ, 2-րդ գլխի 5-11, լավ, հենց մեկ 2-րդ գլխի սկզբից էլ կարդանք. Ուստի եթե Քրիստոսով որևէ մխիթարություն կա, սիրո սփոփանք, հոգու հաղորդություն, կթասրտություն եւ ողորմություն, ապա իմ ուրախությունը կատարյալ դարձրեք միաբան լինելով, նույն սերն ունենալով, մեկ հոգով եւ մեկ մտքով, թող ոչ մի բան հակառակությամբ կամ սնափառությամբ չարվի, այլ խոնարհությամբ ամեն մեկը մյուսին իրենից ավելի լավը համարի, ձեզանից յուրաքանչյուրը միայն իր շահը չփնտրի, այլ նույնպես ուրիշների շահը, նույն միտքը թող լինի ձեր մեջ, ինչ Քրիստոս Հիսուսի մեջ էր, որ Աստծո կերպարանքն ունենալով, Աստծոն հավասար լինելը հափշտակություն չհամարեց, այլ իր անձը ունայնացրեց, ծառայի կերպարանք առնելով մարդկանց նման եղավ, եւ մարդու կերպարանք լինելով ինքն իրեն խոնարհեցրեց, մահվանը հնազանդվեց, անգամ խաչի մահվան։ Այստեղ Պողոս առաքյալը ասում է, որ Հիսուսը ոչ միայն որպես Աստված խոնարհեցվեց, մարդ դառավ, հերիքի մարդ դառավ, մարդ լինելով էլ ավելի խոնարհեցրեց իր անձը, այսպես է գրած, ասում է, մարդ դառնալով ինքն իրեն խոնարհեցրեց, մահվան հնազանդվեց, անգամ խաչի մահվան, դրա համար էլ Աստված նրան խիստ բարձրացրեց եւ նրան տվեց մի անուն, որ բարձր է բոլոր անուններից, որ Հիսուսի անվան առաջ ամեն մի ծունկ խոնարհվի երկնքում, երկրի վրա, երկրի տակ, եւ ամեն լեզու խոստովանի, թե Հիսուս Քրիստոսը Տեր է Հայր Աստծո Փառքի համար։ Ահա ինչպես Հիսուսը խոնարհվեց եւ դրա պատճառով բարձրացավ ամենաբարձր հնարավոր եղող ամենաբարձր, ուրեմն պոզիցիա, ոնց պոզիցիա, հա, չէ, այնպես էլ մենք եթե նույն Քրիստոսի ճանապարով խոնարհեցնենք մեր անձը, ահա այսպես այս երանին մեր վրա կգա, ուրեմն տեսնում ենք, որ Քրիստոսը հենց այնպես չէր քարոզում, նա ապրել էր այդ խոսքը եւ ուզում ա, որ մենք էլ այդ նույն խոսքը ապրենք։ Երանի նրանց, որ ողբում են, կամ երանի սկավորներին, մեկ ուրիշտեղ, որովհետև նրանք պիտի մխիթարվեն։ Երանի սկավորներին, որովհետև նրանք պիտի մխիթարվեն։ Հիմա եկեք տեսնենք, Քրիստոսը սկավոր էր արդյոք։ Եբրայեցիներին 5:6-7, ինչպես մեկ ուրիշ տեղ էլ ասում է, դու հավիտենական քահանա ես ըստ Մելքիսեդեկի կարգի, ով իր մարմնի օրերին սաստիկ աղաղակելով ու արցունքով աղոտք ու աղաչանք մատուցանես նրան, որ կարող էր իրեն ազատել մահից և լսվեց իր երկուղացության համար։ Ով իր մարմնի օրերին, այսինքն մարդացած ժամանակ, սաստիկ աղաչանքով և արցունքով
աղոտ մատուցես նրան։ Տեսնում ենք, որ Քրիստոսը այս երանին էլ դատարկ տեղը չի ասում։ Հայրերը իհարկե առաջին հերթին ասում են, որ երանի մեզ, եթե մենք ողբանք մեր մեղքերի համար, աշխարհի մեղքերի համար, այո, բայց ես ասում եմ, նորից ուզում եմ կրկնեմ, որ Սահենստո էլ ես նույն բանը չկրկնեմ, չեմ ուզում այսօր, ուզում ավելի բանանենք Քրիստոսի վրա կենտրոնանանք, ոչ թե որ մենք քննում ենք Քրիստոսի, տեսնենք արդյոք ինքը ճիշտ է թե սուտ, այլ որ մենք որպես Քրիստոսին հետևողներ, որպես Քրիստոսի աշակերտներ, տեսնենք, որ մեր Տերը ապրել է այս խոսքը նոր ակարոզել, որպեսզի նույնը մենք անենք։ Ուրեմն տեսնում ենք, որ Քրիստոսը ողբում էր, լացում էր, հիշենք նրա ողբը Երուսաղեմի հանդեպ, երբ որ մտնում էր Երուսաղեմ, ասեց Երուսաղեմ, Երուսաղեմ, քանի անգամ կամեցաք ես հավի պես, ոնց որ ձագուկներին հավաքումա, հավաքեմ, բայց դուք չուզեցիք։ Հիշեք Ղազարոսի համար Քրիստոսի լացը, մի խոսքով Քրիստոսը լաց եղավ և լսվեց Աստծո կողմից, և մարդկանց մեղքերը իր վրա վերցնելով մեզ ճանապարհը բացեց, և երանի է Քրիստոսը, որ այդ մեղքի հարցը, որ ոչ մեկ չէր կարողանում լուծել, ինքը լուծեց, և մենք ենք երանի, եթե մենք ողբանք և շարունակենք Քրիստոսի գործը այս երկրի վրա, որպես Քրիստոսի աշակերտներ, որպես Քրիստոսի ավետարանի հետևորդներ և քարոզիչներ։ Երանի հեզերին, որովհետև նրանք երկիրը պիտի ժառանգեն, երանի հեզերին, որովհետև նրանք երկիրը պիտի ժառանգեն։ Արդյոք հեզեր Քրիստոսը, որ ասում էր երանի հեզերին, միանգամից բոլորս հիշում ենք այս խոսքերը. Ինձ մոտ եկեք բոլոր հոգնածներ և բեռնավորվածներ, և ես ձեզ հանգստություն կտամ։ Իմ լուծը ձեր վրա վերցրեք, և ինձանից սովորեցեք, որ հեզեմ ու սրտով խոնար։ Ահա, Քրիստոսը երանի էր տալի հեզերին, որովհետև ինքն էլ հեզեր և սրտով խոնար, և ձեր անձերի համար հանգստություն կգտնեք։ Իմ լուծը քաղցր է, իմ բեռը թեթև։ Երանի է մեզ, եթե մենք Քրիստոսի հեզությունից վերցնենք մեզ վրա, և մենք էլ հեզ լինենք, այդ բեռը, այդ լուծը վերցնենք, որ մեզ կերջանկացնի։ Հեզության մեկ կարևոր բանի մասն եմ ուզում խոսենք, սիրելի քույրեր, եղբայրներ, որ ուշադիր լինենք։ Հեզմարդը երբեք ոչ մի բան իր հարցերը լուծելուց բռնություն չի օգտագործում, բռնության ոչ մի տեսակ, որտեղ բռնություն կա ֆիզիկապես, բռնություն կա հոգեբանական ձևերով, մարդկանց ճնշելու, ստորացնելու և այլն, որպեսզի հասնի իր նպատակներին։ Մենք տեսնում ենք, որ Քրիստոսը ոչ մեկի վրա ոչ մի բռնություն չգործադրեց, նա համոզում էր, բացատրում էր, ցույց տա, ասում էր, որ դժոխ կա, դրախտ կա, բայց թույլ էր տալի մարդիկ իրանք ընտրեն։ Նա միշտ խոնար էր, միշտ հեզեր։ Եվ հավատը այսպես է, դու չես կարա մարդուն զորով հավատի բերես։ Այս դարերի ընթացքում մենք տեսնում ենք այս փորձերը, որ եղել են, և շատ մարդիկ կան, որ մտածում են, որ զորով կարան մարդկանց հավատացյալ դարձնեն, դարձնում են հավատացյալ, բայց սրանք Քրիստոսի ուզած հավատացյալները չեն լինում։ Նույնիսկ Իսլամի հիմնադիր Մուհամեդ Մարգարեն ասում էր, որ ես կարդացել եմ Ղուրանում իր այդ խոսքը, ասում էր, հավատը բռնությունով չի լինում, չես կարա բռնությունով, չնայած տեսա, որ չի կարողանում տարածի, բռնություն գործադրեց, մեկ ուրիշտեղ Ղուրանում ասում է, երբ որ չուզենան քեզ հավատալ, իրանց վիզը կտրի, ոտքը դիր գլխի վրա, մի խոսքով բռնություն գործադրի, որ հավատան։ Նա ինքը իրեն հակասում է իհարկե, որովհետև ինքը մարգարե էր դևերի հոգիով, ոչ Աստծո հոգիով, բայց ամեն դեպքում այս խոսքը շատ ճշմարիտ է, և բռնությունով չես կարող մարդուն դարձի բերել, նա կհնազանդվի բիրտուժին, կհնազանդվի
բանին, այսպես կարող ես փողով, փողով ազդել բան, այս բոլորը աշխատում է իհարկե, բայց այդ հավատացյալները անվորակ երկնքի համար ոչ պիտանի հավատացյալներ են դառնում ի վերջո, որովհետև Աստված հեզա, Աստված խոնարհ է եւ Աստված ուզում որ մենք հոժարությամբ ընտրենք Աստծո ճանապարհը եւ զորովից մարդուն երջանիկ չես կարող սարքել։ Եթե մարդը չի ուզում երջանիկ լինի, իշքան ուզում ես դու իրան զորովից երջանկացրու, սա չի աշխատում։ Եվ մի շատ կարևոր բան էլ կա, եթե մարդը բռնություն է գործադրում հավատի հարցերում, այդ բռնություն գործադրողը ցույց է տալի, որ ինքը սխալ է։ Օրինակ կոմունիստները ինչի էին հավատացյալներին սպանում։ Ասում էին սխալը Աստված չկա, բանը դա հիմարություն է, էհ սխալը հիմարություն է, թող մարդիկ ապացուցեք, որ հիմարություն է, մարդիկ ձեզ հավատան, հիմարություն է, չէ, դուք էլ իմաստուն եք, իմաստուն ձևով բացատրեք, մարդիկ թող իրանց հիմարությունից հրաժարվեն, կան ձեր իմաստությունը հետևեն, ինչ էին սպանում, որտեվ համոզիչ խոսքեր չունեին, որտեվ իրանք գիտեին, որ իրանք չեն կարող ապացուցել, որ իրանք են ճիշտ, իրանք գիտեին, որ Աստված է ճիշտ, գիտեին, որ Աստված կա, դրա համար բռնություն էին գործադրում, այս դրա համար, եւ ցանկացած մեկը, որ նույնը իսլամը, նույնը, եթե քրիստոնյաները, մենք հիշում, մենք գիտենք, որ քրիստոնյաներն էլ են այս գայթակղությանը հետևել, մոռանալով Քրիստոսի սիրտը, կաթոլիկները բողոքականների դեմ են կոտորել իրար, բողոքականները կաթոլիկներին են կոտորել, կաթոլիկները ուղափառներին են կոտորել, քրիստոնեական պատմությունը, որ կարդում ենք, ուղափառները կաթոլիկներին, իրանք իրար, խաչակրած արշավանքները իսլամի աշխարհ եւ այլն, իսլամը եկել է ամբողջ հուսային Աֆրիկան է կոտորել, իսլամացել, մի խոսքով ամբողջը բռնություն է, բռնություն, բռնություն, եւ սա այս բռնություն ցուցադրողը ցույց է տալի, որ ինքը չի կարողանում, չի հավատում, որ իր Աստվածը ճիշտ է, եւ չի հավատում, որ իր Աստվածը կարա մարդուն համոզի եւ մարդուն դարձի բերի, ինքը սուրն է օգտագործում, բռնցն է օգտագործում, փողն է օգտագործում, այսպիսի բաներ օգտագործողները չեն հավատում, որ Աստված կա եւ Աստված զորություն ունի, հասկացաք չէ ինչ եմ ասում, եւ մենք էլ որ շատ հաճախ բռնություն են գործադրում հավատի հարցերով, մենք այն ամենասրտի խոսքում մտածում ենք, որ Աստված չի կարող սուրբ հոգով խոսալ այս մարդու հետ, Աստված հնարավորություններ չունի, միջոցներ չունի իրան բացատրելու, արի ես ծեցելով իրան բացատրեմ կամ մի խոսքով, մենք Աստծուց ավելի զորավոր ենք այդ պահին մենք զգում, մեզ զգում, բայց ինչ որ տեսել ենք, այն էլ սովորել ենք, հիմա պետք է փոխենք մեր կյանքը, պետք է Քրիստոսի ասածով ուղղորդենք մեր ճանապարհը, ոչ թե սրա նրա խոսքերից կամ մեր կյանքից, մեր ընտանիքից կամ մեր չգիտեմ ինչից ելնելով, տեսնենք ինչ ա գրած ավետարանում, Քրիստոս ասում է ինձնից սովորեցեք եւ երանելի են նրանք, ովքեր որ հեզ են, բռնություն չեն գործադրում, նրանք երկիրը պիտի ժառանգեն, ցավոք սրտի քրիստոնյաները սկզբից որ այսպես էին քարոզում ավետարանը, ավելի շատ նախընտրում էին իրենք ծեծվել, իրենք նեղություն քաշել, կարողացան ժառանգել առանց զորքի, առանց պետական իշխանության, առանց հարստության, այս աղքատները, այս առանց կրթության, մի խոսքով մարդիկ գնացին եւ ամբողջ Հռոմի հզորագույն կայսրությունը դարձի բերեցին, որովհետեւ հեզության մեթոդներով, իսկ հետո որ դարավ պետական կրոն, սկսեցին բան անել եւ բռնություն գործադրել, եւ այսօր տեսնում ենք, որ աշխարը այս բռնության արդյունքում դառել է անհավատ, դառել է անհավատ, հավատացյալ շատ քիչ կա, ճշմարիտ հավատացյալների մասին է խոսքը։ Երանի նրանց, որ արդարության քաղց ու ծարավն ունեն, որովհետև նրանք պիտի հագենան։ Ա Պետրոս 3:18 Որտեղ Քրիստոսը նույնպես մեկ անգամ չարչարվեց մեղքի համար, արդարը անարդարների համար, որպեսի մեզ բերի Աստծուն, որ թեև մարմնով մահվան մատնվեց, բայց կենթանի է հոգու միջոցով, արդարը անարդարների համար, ինչ ասում Պետրոս առաքյալը, Քրիստոսը արդարության համար քաղց ու ծարավն ուներ արդարության, եւ այս արդարությունը մարդկային արդարությունը չէր, այս արդարությունը աստվածային արդարությունն էր, որ պիտի բավարարվեր աստվածային արդարությունը, Քրիստոսը սրա համար այնքան քաղց ու ծարավ ուներ արդարության, որ ինքը իրեն հանձնեց, այսպես է ասում Պետրոս առաքյալը, ինքը իրեն մահվան մահկանց, Քրիստոսը մեկ անգամ չարչարվեց մեղքի համար, արդարը անարդարների համար, որպեսի մեզ բերի Աստծուն, որ թերև մարմնով մահվան մատնվեց, բայց կենթանացավ
հոգու միջոցով։ Եվ հռոմեացիների թղթում էր, եւ շատ տեղեր, շատ տեղեր, երևի լավ է լա, որ այս հատվածը սխալ եմ գրել, շատ տեղեր մենք կարդում ենք, որ Քրիստոսը արդարության համար շատ մեզ արդարացնելու համար կամ այսպես արդարություն անելու համար նա իր այդ քաղցրու ծարավումներ եւ իր ամբողջ գործունեությունը, իր ամբողջ էությունը, այս Աստծո արդարությունը երկնքից երկրի վրա իջացնելն էր։ Եվ մենք այդ արդարության մարտիկները պիտի լինենք։ Ինչ որ բան որ տեսնում ենք անարդարը Աստծո ուզածով չի, մենք պիտի մերժենք, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Քանի որ ժամանակ շատ քիչ ունենք, կաշխատենք արագ անցնել։ Դուք ձեր տանը հետո այսպես ինքներդ մի հատ էլ կկարդաք եւ ինքներդ ձեզ համար սերտողություն կանեք, որը շատ հաճելի մի բան է։ Երանի ողորմասներին, որ նրանք որովհետեւ նրանք ողորմություն պիտի գտնեն։ Մենք հիշում ենք, Քրիստոսը իշքան ողորմած էր, իշքան բժշկություններ արեց, իշքան, ուրեմն, հացի բազմացումը հիշեք, երբ որ մարդիկ սոված էին, հիշեք Կանայի հարսանիքը, երբ որ գինին պակասել էր, հիշեք այն մարդկանց, որոնց երեխաները մահացել էին, ինքը ողորմություն անելով գնաց այդ այդի կնոջը, որ դագաղից որդուն հարություն տվեց իր մորը, որ այն հայրոսի աղջկան 12 տարեկան։ Մի խոսքով, Քրիստոսը շատ ողորմած էր, շատ նա ողորմած էր այն աստիճանի, որ պորնիկները, մաքսավորները, մեղավորները գալիս էին իր մոտ, որտեղ տեսնում էին այս ողորմածությունը եւ դարձ էին գալիս եւ փոխվում էին Երանի ողորմածներին, որովհետեւ նրանք ողորմություն պիտի գտնեն։ Երանի մենք էլ ողորմած լինենք, ողորմությամբ վերաբերվենք մեր շրջապատին, որովհետև ողորմությունը արդարանալու է դատաստանի օրը։ Ովքեր որ ողորմած են եղել, Աստված այդ մարդկանց ողորմած է լինելու, այդ մարդկանց հանդեպ, եւ ահա Երանին մեր վրա էլ կաշխատի։ Ուրեմն մի վախեցեք, մի հրաժարվեք ողորմություն տալու մարդկանց, ողորմություն ամեն իմաստներով, ողորմած սիրտ ունենալով, մարդկանց սիրով եւ ներելով մոտենալուց։ Ողորմությունը ուրեմն դատաստանի օրը բարձնալու է։ Երանի նանց, որ սրտով մաքուր են, որովհետև նրանք պիտի տեսնեն Աստծուն։ Ինչ է նշանակում սրտով մաքուր, եւ արդյոք Քրիստոսը այս իմաստով սրտով մաքուր էր։ Խաղաղության հետևեցեք բոլոր մարդկանց հետ եւ սրբության, առանց որի ոչ ոք չի տեսնելու Տիրոջը։ Երանի նրանց, որ սրտով մաքուր են, որովհետեւ նրանք պիտի տեսնեն Աստծուն։ Խաղաղությամբ հետևեցեք բոլոր մարդկանց հետ եւ սրբության, առանց որի ոչ ոք չի տեսնելու Տիրոջը։ Ահա, սրտով մաքուր այն իմաստով, որ տեսնենք Տիրոջը, նշանակում է սուրբ լինել։ Սրբության, մեր սրբությունը անընդհատ պետք է մենք կատարելագործենք Աստծո վախովը։ Եվ Քրիստոսը սուրբ էր իր բոլոր վարմունքներով, իր բոլոր կյանքի մեջ։ Մենք սա շատ լավ գիտենք, ժամանակ չկա ցավոք սրտի, բայց ոչինչ, արագացնենք եւ վերջացնենք։ Երանի խաղաղարարներին, որովհետեւ նրանք Աստծո որդիներ պիտի կոչվեն։ Արդյոք Քրիստոսը խաղաղարար էր։ Եսայի մարգարեություն 9:6 Քազի մեզ համար մի մանուկ ծնվեց, մեզ մի որդի տրվեց, Եվ իշխանությունը նրա ուսերի վրա է լինելու, եւ նրա անունը կոչվելու է Սքանչելի, Խորհրդական, Հզոր Աստված, Հավիտենականության Հայր, Խաղաղության Իշխան։ Երանի խաղաղարարներին, որովհետեւ նրանք Աստծո որդիներ պիտի տեսնեն, կոչվեն։ Երանի նրանց, որ հալածվում են արդարության համար, որովհետեւ նրանցն է երկնքի թագավորությունը։ Արդյոք Քրիստոսը հալածվեց արդարության համար, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Մենակ եթե շատ բաներ չհիշենք, խաչի վրա նրա խոսքերը, եթե հիշենք,
արդեն դա հենց ցույց էր տալի, որ ինքը հալածվում է արդարության համար, ոչ մի բան չէր արել նա, ոչ մի մեղք չէր գործել։ Պիլատոսը նույնիսկ, որ օրենքով պիտի գրեր հանցանքը Քրիստոսի, ցանկացած մարդու, որ խաչում էին, հանցանքը գրում էին, որտեղ այդ խաչված մարդիկ օրերով մնում էին ճանապարհներին, որ մարդիկ անցնեն կարդան, ասենք սա բանա ավազակ է եղել, դրա համար են խաչել, ես մեկը եսին հորնաս մորնաս բանել, դրա համար են խաչել, բան գրում էին իր անցանքը, մարդիկ կարդում էին, դա մի նաև համ արդարությունն էր ցույց տալի Ռոմի պետական օրենքի, նաև վախ էր ներշնչում, որ նույն մեղքերը չգործեն, այսպես տառապանքով, չարչարանքով պիտի մեռնեն, բաները թռչունները գալիս էին, աչքերն էին հանում, այդպես անընդհատ իրանք այսպես արևից, անձրևից, բան շատ շատ ցավալի մայր խաչի մայր իհարկե, եւ վախենալու էր, ահա այս բանի վրա, Քրիստոսի խաչի վրա ինչ գրվեց, Հիսուս Քրիստոս թագավոր հրեաների, ոչ մի մեղք չկար, արդարության համար էր հալածում, ասում են ներիր սրանց, չգիտեն ինչ են անում, իրոք Քրիստոսը ապրեց այս խոսքը, այս եւ նա երանելի դարձավ, եւ դրա համար ասում է, որ մենք էլ հետևենք իրան, մեր խաչը վերցնենք եւ հետևենք իրան, մենք էլ երանելի կդառնանք։ Այսօր քրիստոնեությունը, քրիստոնյաներս ուզում ենք ապրել առանց խաչի, մենք ուզում ենք ապրել առանց խաչի, այսպես երանելի չենք լինի, այսպես կարճ ժամանակով կհարմարվենք այս աշխարհի վրա, բայց հավիտենական իմաստով, երկնքի արքայության իմաստով, որի համար Տերը այս լեռան քարոզը սկսեց, այս իմաստով մենք երանելի չենք լինի։ Երանի ձեզ, երբ ձեզ նախատեն եւ հալածեն, եւ իմ պատճառով ձեր մասին ստելով ամեն տեսակ չար բան անեն, ցնծացեք եւ ուրախ եղեք, որ ձեր բարձրացությունը մեծ է երկնքի մեջ, քանի որ այսպես հալածեցին ձեզանից առաջ եղած մարգարեններին։ Եթե մենք անկեղծ լինենք Աստծո առաջ եւ տեսնենք մեր կյանքը, մենք կտեսնենք, որ ամեն նեղության ժամանակ, երբ որ լինում է, որ մենք որպես քրիստոնյա նեղության մեջ ենք լինում եւ հալածանքի, մենք տրտընջում ենք Աստծո դեմ, մենք երանելի վիճակ չենք զգում։ Մինչդեռ Հիսուսը ասում է, որ մենք փոխենք մեր կյանքը, փոխենք մեր տեսանկյունը եւ երանելի լինենք, եթե ուրեմն ուզում ենք Աստծո աշակերտները լինել։ Թույլ տվեք այս հատվածը կարդալ եւ ավարտել նորից։ Եվ բազմությունը տեսնելով, նա լեռը բարձրացավ, եւ երբ նստեց այնտեղ, աշակերտները եկան նրա մոտ։ Եվ իր բերանը բացելով սովորեցնում էր նրանց եւ ասում. «Երանի հոգով աղքատներին, որովհետեւ նրանցն է երկնքի թագավորությունը. Երանի նրանց, որ ողբում են, որովհետեւ նրանք պիտի մխիթարվեն. Երանի հեզերին, որովհետեւ նրանք երկիրը պիտի ժառանգեն. Երանի նրանց, որ արդարության քաղցն ու ծարավն ունեն, որովհետև նրանք պիտի հագենան։ Երանի ողորմասներին, որովհետև նրանք ողորմություն պիտի գտնեն։ Երանի նրանց, որ սրտով մաքուր են, որովհետև նրանք պիտի տեսնեն Աստծուն։ Երանի խաղաղարարներին, որովհետև նրանք Աստծո որդիներ պիտի կոչվեն։ Երանի նրանց, որ հալածվում են արդարության համար, որովհետև նրանցն է երկնքի թագավորությունը։ Երանի ձեզ, երբ ձեզ նախատեն ու հալածեն, եւ ին պատճառով ձեր մասին ստելով ամեն տեսակ չար բան ասեն, ցնծացեք եւ ուրախ եղեք, որ ձեր վարձատրությունը մեծ է երկնքի մեջ, քանի որ այսպես հալածեցին ձեզանից առաջ եղած մարգարեներին։ Դուք եք երկրի աղը, բայց եթե աղը իր համը կորցնի, ինչպես պիտի համ տա։ Այլևս ոչ մի բանի պիտանի չի կարող լինել, միայն դուրս թափվելու եւ մարդկանց ոտքի տակ կողքրտվելու։ Դուք եք աշխարհի լույսը, լեռան վրա շինած քաղաքը չի կարող թաքնվել, ոչ էլ ճրակը կվառեն եւ կացայի տակ կդնեն, այլ աշտանակի վրա, որ լույս տա բոլոր նրանց, ովքեր տան մեջ են։ Թող ձեր լույսը այսպես փայլի մարդկանց առջև, որ տեսնեն ձեր բարի գործերը եւ փառավորեն ձեր հորը, որ երկնքում է։ Մի կարծեք, թե ես եկա օրենքը կամ մարգարեները ավերելու, ավերելու չկա, այլ կատարելու։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, մինչև երկինքն ու երկիրը անցնեն, օրենքից մի կետ կամ մի նշանագիր չի անցնի, մինչև բոլորը կատարվի։ Եվ այս ամենափոքր պատվիրաններից մեկը խախտի եւ մարդկանց այնպես ուսուցանի, նա փոքրագույն կկոչվի երկնքի արքայության մեջ, իսկ ով որ կատարի եւ սովորեցնի, նա մեծ պիտի կոչվի երկնքի արքայության մեջ։
Որովհետև ասում եմ ձեզ, եթե ձեր արդարությունը չգերազանցի Փարիսեցիների եւ դպիրների արդարությանը, երբեք չեք մտնի երկնքի թագավորություն։ Փառք մեր երկնավոր հորը, ամեն։